Հարգելի հայրենակիցներ, միջոցառման հարգելի կազմակերպիչներ, մեծ արգոտ տիկնայք։ Ինձ այսօր պետք է ներեք, բայց ես ձեզ չեմ շնորհավորելու։ Այլ ես ուզում եմ խոսել այսօր շատ կարևոր և բոլորիս անհանգստացնող, բոլորիս սպառնացող խնդիրների մասին։ Խոսեցինք պատերազմների մասին, խոսեցինք պատմության մասին։ Կարծում եք, որ միայն պատերազմները, մեր դառը պատմությունը կամ այսօրվա թրքահպատակ իշխանություններն են մեր այսօրվա խնդիրները։ Այսօրվա մեր խնդիրները շատ ավելին են, քան մենք պատկերացնում ենք, քան մենք խոսում ենք, և այն, ինչ հիմա մենք տեսնում ենք, դա միայն այսբերգի գագաթն է։ Մենք այսօր ապրում ենք պոստմոդեռնի ժամանակաշրջանում, որում արագընթաց կերպով զարգանում են նորագույն տեխնոլոգիաները։ Շատերդ կասեք հրաշալի է, դա հեշտացնում է մեր կյանքը։ Դժվար է չհամաձայնվել այս տեսակետի հետ։ Սակայն, եթե ավելի ուշադիր դիտենք, ապա այդ կյանքը պարզապես մեր կողքով անցնում է, և մենք չենք հասցնում ապրել։ Լիբերալիզմը պարբերաբար վերափոխվում է ֆաշիզմի, սոցիալիզմի, կոմունիզմի։ Այսօր մենք տեսնում ենք արևմտյան բազմաթիվ երկրներում, օրինակ ֆաշիզմի լայնածավալ տարածում դրսևորում։ Օրինակ, ֆաշիզմ չէ այն, որ իմ շատ սիրելի ժողովրդավար համարվող Գերմանիայի բժիշկը հրաժարվում է բուժել ազգությամբ ռուս քաղաքացուն։ Արդյոք ֆաշիզմ չէ այն, որ գրոհայինները գնում պատսպարվում են այն շենքերում, որտեղ հակցված է պաստառ, այստեղ երեխա կա, խնդրում եմ մի կրակեք, և այդ շենքում պատսպարվելով մարդկանց դարձնում է կենդանի վահան։ Արդյոք ֆաշիզմ չէ, երբ շրջափակված Մարիուպոլից քաղաքացիներին դուրս գալու և փրկվելու համար յուրաքանչյուրից 5000-ական դոլար են պահանջում ուկրաինացիները։ Արդյոք ֆաշիզմ չէ, երբ որ կատարում են ապորինի կլինիկական փորձարկումներ, կամ երբ որ մարդկանց գիտությունից անկախ նրանց օրգանների արգով վաճառքով են զբաղվում, և այդ մասին կենդանի մարդիկ դեռ տեղեկացված չեն։ Այնինչ հիմա ես նշում եմ, այսօր իրականություն է, ոչ թե հեքիաթ։ Դա ֆաշիզմ է, և ես չեմ ուզում ապրել այդ ֆաշիզմի հետ։ Ես չեմ ուզում ապրել այդ ֆաշիզմի միջավայրում։ Ես պայքարում եմ դրա դեմ, և մենք անպայման հաղթելու ենք ֆաշիզմը։ Իսկ ինչ է լինելու հետո, գուցե կհարցնեք դուք։ Պատասխանը հենց այն է, ինչին մենք պետք է դիմագրավենք դժվարությամբ, բայց դեպի ինչը մենք վազում ենք գրկապած։ Մենք թևակոխել ենք տեխնոլոգիական դարաշրջան։ Այն մարդկանց չի զրկելու ազատությունից, այն մարդկանց զրկելու է աշխատանքից, այն մարդկանց զրկելու է պիտանի լինելու գաղափարից, մարդը դառնալու է անպիտան։ Եթե նախկինում մարդիկ պայքարում էին ընդդեմ շահագործման և հաղթահարում էին, հաղթում էին, որովհետև իրենցից արժեք էին ներկայացնում, աշխատուժ էին ներկայացնում, ապա ապագայում այդ մարդիկ լինելու են անպետք, ինչպես պետք է պայքարել այդ անպետք լինելու դեմ։ Այս հարցերի շուրջ խոսում են միայն շատ հատուկենտ մարդիկ, այս հարցերի շուրջ մտածում են եզակիները, բայց այն ռեալ սպառնալիքն է, որը ոչ միայն Հայաստանին է սպառնում, այլև ամբողջ աշխարհին։ Ողջ աշխարհը, այդ թվում նաև մեր իշխանությունները, վազում են արհեստական բանականության հետևից, ամեն ինչի թվայնացման հետևից, տվյալների մեծ բազայի big data կազմելու հետևից։ Բայց արդյոք նրանք երբևէ մտածել են, թե դա ինչ հետևանքներ է ունենալու։ Արհեստական բանականությունը արդեն ունի էմոցիաներ։ Եթե մենք կարծում ենք, որ միայն մարդն ուներ, ապա դա այդպես չէ։ Արհեստական բանականությունը գրում է երաժշտություն, ինչը մենք լսեցինք Հանրապետության հրապարակում։ Արհեստական բանականությունը բուժում է մարդկանց, կատարում է վիրահատություններ, տալիս է կրթություն։ Ձեր ցանկությամբ արհեստական բանականությունը իր ալգորիթմներով շատ հեշտությամբ գտնում է տեղեկատվություն մի քանի վայրկյանի ընթացքում, բայց ամենակարևորը, արհեստական բանականությունը տեղեկատվություն հավաքում բոլորիս մասին։ Եվ մենք մեր անձնական տեղեկատվությունը տրամադրում ենք բացարձակապես, առանց մտածելու և անվճար, ինչ որ էլեկտրոնային անվճար ծրագիր ստանալու կամ ինչ որ հետաքրքիր տեսանյութ դիտելու համար։ Ցավոք, այս
գործընթացը այլևս կանգնեցնել հնարավոր չէ։ Շատ լավ է, երբ նորագույն տեխնոլոգիաները մեզ օգնում են ապահովել երկրի անվտանգությունը, զարգացնել բժշկությունը, կրթությունը։ Սակայն ինչ է տեղի ունենում այսօր Հայաստանում։ Հայաստանից արտագաղթում են մեր գիտնականները, բժիշկները, այլ մասնագիտությունների պրոֆեսիոնալներ, գնում և զարգացնում են այլ երկրների գիտությունը, այլ երկրների բժշկությունը, պատմություն են գրում ուրիշ երկրների համար։ Գիտեք, Հայաստան մնացել այս լուսանցքից դուրս, և այսօր արդեն աշխարհի ազգի գենետիկ անալիզ կատարող սարքերը, ռոբոտները, իրենց հիշողությունից հեռացրել են հայու գենը։ Ես այս մասին իմացա միայն երեք։ Փորձեք, հայեր, գնացեք և հանձնեք ազգության անալիզ։ Որևէ մեկիդ կտա հայ։ Ոչ, հեռացրել են։ Իրական սարսափը գալիս է այն ժամանակ, երբ մենք տեղեկանում ենք, որ այ ամբողջ աշխարհը դեռ չգիտի, թե ինչպես պետք է կառավարի այս ամենը։ Այս ամենին զուգահեռ ԱՄՆ փորձում է դառնալ Դոնալդ Թրամփի նշած հզոր Ամերիկան։ Ռուսաստան ծանր քայլերով շարժվում է դեպի ռուսական տարածքները վերամիավորելու ճանապարհը։ Իսրայելը ցանկանում է բիբլիական Իսրայել վերականգնել։ Անգլիան Բրեքսիթից հետո ցանկանում է դառնալ անկախ գերտերություն։ Թուրքիան ցանկանում է մեծ Թուրանի կտուրի տակ հավաքել բոլոր թուրքալեզու ժողովուրդներին։ Իսկ ուր են գնում մենք։ Ինչ է ուզում Հայաստանը, ինչ է ուզում հայ ազգը։ Եվ մենք ինչ ենք պատրաստվում անել անպետքից պիտանի դառնալու համար։ Այս հարցերը պատասխան են պահանջում։ Մեծարգո Դիկնայք, Մեծարգո Այլեր, դուք ունեք այդ պատասխանը։ Գիտեք, պետք է անհապաղ ուշքի գար, տարբերակել թացը չորից, կարևորն անկարևորից, պոպուլիզմը իրականությունից։ Մեր միակ փրկությունը այո, մեր միասնության մեջ է։ Մեր միակ փրկությունը արմատներին վերադառնալու մեջ է։ Մեր միակ փրկությունը հիշողությունը վերակենդանացնելու մեջ է։ Եվ ես համոզված եմ, որ այսօր եկել է հայ կանանց, հայ մայրերի կռիվ տալու ժամանակը։ Դուք այլևս խոհանոցում ճաշ պատրաստող չեք։ Դուք այլևս տանը մաքրություն անող կամ լվացքանող չեք։ Դուք այլևս մարտիկներ եք, զինվորներ։ Գենաց մահու, ազգի պահպանության ու գոյության։ Եվ ով պատրաստ չէ, նա պարզապես թող տուն գնա։ Մենք շատ գործ ունենք անելու։ Ես ձեզ կշնորհավորեմ միայն այն ժամանակ և միայն մայրության, գեղեցկության, ուժի, ողջախոհության, խորագիտության և հաղթանակի առիթով։ Այն ժամանակ, երբ մենք բուժենք մեր հայրենիքը այս սոսկալի հիվանդությունից, իսկ այսօր ինձ կներեք, չեմ կարող։